Պետական եկամուտների կոմիտեի նախագահ Դավիթ Անանյանի խոսքով Հայաստանում ստվերը ոչ թե 50, այլ ազգային վիճակագրական ծառայության տվյալով 25% է, որն էլ նվազել է հասնելով 22-ի։ Միջազգային կառույցները տարբեր ցուցանիշներ են հրապարակում 35, 40, 45, 50 եւ վարչապետը հնչեցրել է միջազգային կառույցներից մեկի տեսակետը եւ բնավ այնպես չէ, որ այդ հնչեցրած տեսակետը իրականության համապատասխանում է։ Պետք նախագահը տեղեկացրեց, որ ստվերի գնահատման մեթոդաբանություն են մշակում, որը պետք է ավտոմատացվի եւ հարկունակ ստվերի ոլորտային գնահատման օնլայն համակարգ ստեղծվի։ Դավիթ Անանյանի տեղեկացմամբ ամենամեծ ստվերը մանրածախ առևտրի ոլորտում է։ Ես գիտեմ, թե տարբեր ոլորտներում հիմնական խաղացողների եւ հարգուճարողների մոտ իրական ստվերի բացահայտման ինչպիսի գործիքակազմ մենք ունենք եւ ինչպես ենք մենք պայքարում։ Այսուհետեւ ՀԴՄ-ների ներդրման գրասենյակն ամբողջությամբ դադարեցնելու է ձեռնարկատիրական իրական գործունեությունը եւ զբաղվելու է սահմանամերձ բնակավայրերում ՀԴՄ-ների անվճար սպասարկմամբ։ Գրասենյակը կորոշի նաեւ ներմուծվող եւ վաճառվող ՀԴՄ-ների տեխնիկական համապատասխանությունը։ Պետք նախագահը դժվարացավ ասել դաշտի ազատականացման արդյունքում ՀԴՄ-ները կթանկանան թե ոչ։ Ոլորտի ազատականացման հենց իմաստը նա է, որ հսկիչ դրամարկային մեքենաների թե գները, թե դրանց տեխնիկական սպասարկման գները ամբողջությամբ որևէ ձևով պետության կամ պետությունը ներկայացնող մեկ այլ կառույցի միջոցով չի վերահսկվում։ Դավիթ Անանյանի տեղեկացմամբ արդեն կան ՀԴՄ ներմուծած կազմակերպություններ, որոնք աշխատում են ՊՈԱԿ-ի մասնագետների հետ։ Լիանա Ներսիսյան, Նաիրի Մուրադյան, Արամ Գրիգորյան, ժամը լրատվական։